Երբ խոսքը գնում է լրատվա միջոցների մասին, շատերի մոտ անմիջապես հիշողության մեջ արթնանում է 4-րդ իշխանություն բարակապակտությունը, ես պիտի ասեմ, որ ինչ որ իմաստով դա չափազանցություն է, որտեվ իրականում որպես 4-րդ իշխանություն մենք պետք է ընդունենք հանրային կարծիքը, հասարակական կարծիքը, հասարակական ձայնը. Իսկ լրատվամիջոցները այդ 4-րդ իշխանության հիմնական գործիքներից են, այն խողովակն են, որոնք հնարավորություն են տալիս այդ 4-րդ իշխանությանը ազդել երկրում, հասարակությունում, պետությունում զարգացումների վրա. Եվ 4-րդ իշխանության այդ թվում նաև լրատվամիջոցները որպես դրա կարևոր բաղադրիչ, հիմնական գործառույթների մասին խոսելով շատերը անմիջապես սկսում են հիշել, որ լրատվամիջոցները դրանք այն կառույցն են կամ այն ինստիտուտն են, որոնք ապահովում են իշխանությունների հաշվետվողականությունը հասարակության առջև և ընկալում են նաև լրատվամիջոցներին որպես գործիք, որը պետք է քննադատի անընդհատ հետևի իշխանությունների աշխատանքներին, ես կասեի, որ դա բնականաբար իր տեղը ունի, բայց եթե խոսում ենք հիմնական խնդիրների մասին, ես առաջին հերթին կհիշեի ամեն դեպքում որպես առաջնայինը, դա մարդկանց հասարակությանը իրազեկ պահելու գործառույթն է լրատվամիջոցների։ Դրանից սկսվել են լրատվամիջոցները և այսօր էլ իրենց դերակատարությունը բավականին մեծ են այստեղ, սկսած ամենապարզ խնդիրներից։ Դա, ասենք, երթևեկության մասին, եղանակի մասին տեղեկություններ են, որոնք մարդկանց առօրյա կյանքի վրա անմիջապես ազդեցություն կարող են ունենալ, որ ուղղությամբ, ասեն, մեքենան վարեն, կամ ինչ հագնեն հաշվի առնելով եղանակի հնարավոր փոփոխություններից փողոց դուրս գալու ժամանակ։ Ես հատուկ պարզունակ ներկայացրեցի, որպեսզի մենք անմիջապես պատկերացնենք, որ լրատվամիջոցների աշխատանքը ամենօրյա կյանքի վրա ազդում են։ Եվ այստեղ պետք չի մտածել, որ լրատվամիջոցները զուտ փոխանցում են ինչ-որ կառույցներից ստացած տեղեկությունները, ասենք, եթե խոսքը երթևեկության մասին է, շարունակեմ այդ օրինակը, ապա ճանապարհային տնտեսության տեղեկությունները ուղղակի փոխանցում են, թեև դա էլ կա, բայց մենք շատ լավ հասկանում ենք, որ կարող են լինել կառույցներ, որոնք այդքան էլ ճշգրիտ տեղեկություններ չեն տարածում, և պետք չի լրատվամիջոցներին ընկալել որպես զուտ տեխնիկական իրազեկումը ապահովող գործիք։ Լրատվամիջոցների համար շատ կարևոր է, որքանով են վստահելի այն աղբյուրները, անկախ նրանից նրանք պաշտոնական են, թե ոչ պաշտոնական, երբ նրանք իրազեկում են հասարակությանը քաղաքացիներին։ Եվ եթե որևէ կառույց, նույնիսկ եթե դա պետական կառույց է կամ միակ կառույցն է, որը այդ ոլորտում գործում է, բայց իր փորձով այդ մարմինը, այդ ինստիտուտը բավարար վստահելի տեղեկություններ չի տարածում, ուրեմն լրատվամիջոցի պարտականությունն է գտնել այնպիսի այլընտրանքային աղբյուրներ, որոնք թույլ կտան լրագրողներին, լրատվամիջոցներին ապահովել մարդկանց կարիքները տեղեկացված լինելու և իրավունքը տեղեկացված լինելու։ Եթե ավելի բարդ խնդիրներին անդրադառնանք կապված իրազեկման հետ, ապա երևի ամենարդիականը դա կորոնավիրուսի համավարակի հետ կապված խնդիրներն են և դրանցից բխող իրազեկումը։ Մենք տեսանք, որ բավականին շատ են տարբեր աղբյուրներից դավադրության տեսություններ, որոնք տարածվում էին կապված կորոնավիրուսի հետ, և մի կողմից լրատվամիջոցները փաստորեն դառնում էին այդ դավադրությունների տեսությունների, որոնք ապակողնորոշում էին մարդկանց տեղեկությունները, մյուս կողմից կար այլ ծայրահեղություն հենվել միայն պաշտոնական աղբյուրների վրա, և նույնիսկ ասենք Հայաստանում, երբ որ արտակարգ իրավիճակ էր հայտարարվել կապված կորոնավիրուսի հետ, նույնիսկ այդպիսի պահանջ կար, որ հենվեն միայն պաշտոնական տեղեկությունների վրա, բայց խնդիրը նրանում է, որ այդ երևույթը, համավարակը, ինքը այդքան քիչ էր ուսումնասիրված,
որ նույնիսկ այն խորտները, հորդորները, որոնք հնչում էին պաշտոնական կառույցներից, կարող էին մարդկանց ապակողնորոշել և նրանք համարժեք չընկալեին իրականում վտանգը, ինչպիսին է, որտեղից է գալիս և ինչ պետք է անել այդ վտանգի հետ։ Եվ այստեղ ևս գալիս է պարտականությունը լրատվամիջոցների, գտել այնպիսի աղբյուրներ, համադրել տեղեկությունները, իրականացնել, եթե պետք է հետաքնություններ, որպիսի ապահովեն մարդկանց տեղեկացված լինելու իրավունք, ինչպես նշեցի, և առօրյա կյանքում հնարավորինս ճիշտ վարքագծի խորհուրդներ տան հանրությանը։ Եթե լրատվամիջոցները այդ կարիքը կամ այդ իրենց առաքելությունը չեն կարողանում իրականացնել, ապա շատ դժվար է խոսել արդյոք նրանք գործիք են չորրորդ իշխանության կամ հենց իրենք չորրորդ իշխանություն են, թե ոչ, որտեվ չորրորդ իշխանություն դառնալու համար նրանք առաջինը պիտի, ինչպես ես նշեցի, իրազեկեն, և երկրորդը պիտի ստանալով ազդակներ հասարակությունից, այդ ազդակները, այսինքն հասարակության ձայնը, հնարավորինս տարածեն երկրում, աշխարհում, առանձին քաղաքում զարգացումներին նպաստավոր խթան տալու համար։ Հիմա վերադառնանք այն գործառույթին, որը առավել շատ է հնչեցվում, այսինքն որ պետք է իշխանություններին, քաղաքական համակարգին հաշվետու դարձնեն հասարակության առջև։ Դա նույնպես չորրորդ իշխանության համար անհրաժեշտ առաքելություն և գործառույթ է։ Եվ այստեղ բնականաբար ևս խնդիրը ունի երկու կողմ։ Մի կողմից, այո, մշտապես հարցեր ուղելով որոշում կայացնողներին, մշտապես քննադատելով այն որոշումները, որոնք նպաստավոր չեն պետության հասարակության համար, լրատվամիջոցները նաև պետք է ապահովեն, որպիսի այդ իշխանությունների ձևավորումը քաղաքացիների կողմից իրացվի հնարավորինս իրազեկ միջավայրում, այսինքն մարդիկ գնալով և իրենց ընտրությունը կատարելով հնարավորինս իրազեկ լինեն և պատկերացումներ ունենան ամբողջ դաշտի վերաբերալ։ Եվ այստեղ մենք գալիս ենք ևս մեկ խնդրին, որ լրատվամիջոցներն են իրականում չորրորդ իշխանության գործիքը։ Եթե ասենք մենք խոսում ենք կուսակցական լրատվամիջոցների մասին, արդյոք նրանք չորրորդ իշխանության արդյունավետ գործիք են։ Ի վերջո, նրանք ոչ թե հանրությանը անհրաժեշտ ամբողջական պատկերն են տալիս, այլ այդ պատկերը նեղացնում են հնարավորինս և տեղավորում են նեղ քաղաքական շահերի մեջ։ Իհարկե, կուսակցական մամուլը, կուսակցական լրատվամիջոցները նույնպես իրենց դերակատարություն ունեն, եթե ժողովրդավարական միջավայր է, ապա ապահովում են բազմակարծություն և բազմազանություն ընտրության։ Բայց չի կարելի խոսել, որ չորրորդ իշխանությունը որևէ երկրում հասարակությունում կայացած է, եթե չկան լրատվամիջոցներ, որոնք աշխատում են ամբողջ հանրության համար, այսինքն ապահովում են և շահերը և հետաքրությունները բոլոր քաղաքացիների, այլ ոչ թե քաղաքացիների այն մասի, որոնք հակված են պաշտպանեն այս կամ այն քաղաքական ուժին։ Եվ եթե դա ստացվում է, եթե այդպիսի չորրորդ իշխանություն է ձևավորում երկրին, ապա իշխանության ձևավորումը ինքը կարելի ասել համարյա ամբողջությամբ կախված է նրանից, թե ինչպիսի իրազեկում է տեղի ունեցել, ինչպիսի դերակատարություն են ունեցել լրատվամիջոցները, և այստեղ միգուցե որոշ դեպքերում, երբ խոսքը գնում է ընտրական գործընթացների մասին, ապա այդ չորրորդ իշխանությունը դառնում է նույնիսկ մյուս երեք իշխանական թևերից ավելի կարևոր։ Ընդհանրապես, եթե խոսում ենք չորրորդ իշխանության մասին, ապա կարելի ասել, որ ամբողջ երկիրը այնպիսին է, ամբողջ պետությունը այնպիսին է, ինչպիսին է չորրորդ իշխանությունը։ Եվ ես այստեղ, այսինքն այստեղ փոխկապակցությունը ուղղակի է։ Եվ այստեղ ես պետք է անդրադառնամ տեսության, որը դեռ 20-րդ դարի կեսերին էր ձևավորվել,
Դա տարբեր լրատվամիջոցների տարբեր տեսությունների, այսպես, համփոփումն էր։ Այն ժամանակ որոշվեց, որ կա 4 տեսակի լրատվամիջոցներ կամ 4 տիպի 4-րդ իշխանություն։ Առաջինը եւ պատմական առումով սկիզբ է առնում լրատվամիջոցները, դա ավտորիտար տեսությունն է, որը ենթադրում է, որ լրատվամիջոցը ընդամենը միապետական համակարգի տեղեկությունների տարածողներ դեպի հասարակություն, այսինքն միակողմանի հոսք էր ապահովում, եւ որքանով ավտորիտար էր պետությունը, այդքանով ավտորիտար էր նաեւ 4-րդ իշխանությունը, եւ կարելի ասել, որ մեկը մյուսին կլանում էր։ Երկրորդ փուլը, որ ձևավորվեց պատմական կտրվածքով, դա տոտալիտար լրատվամիջոցներն էին, այսինքն դա այն դեպքում էր, երբ որ կարծես թե միապետություն չէ, բայց կա մի գաղափար, որը այլընտրանք չունի, որ համարյա կրոնի նման գաղափարախոսությունն է, եւ այստեղ ամենա լավ օրինակը երևի խորթային միությունն էր, որտեղ կար տոտալիտար գաղափարախոսություն, եւ ինչ որ անում էին լրատվամիջոցները, տեղավորվում էին այդ գաղափարախոսության դոգմաների մեջ, նույնիսկ եթե խոսքը գնում էր կոնկրետ տեղեկությունների փաստերի տարածմանը, ապա նրանք տեղավորվում էին այդ դոգմաների մեջ, եւ հանկարծ չպետք է հակասեին այդ դոգմաներին։ Հա, եւ այն տեղեկությունը, որը հանկարծ կարող են կասկած առաջացներ, որ կոմունիստական գաղափարախոսությունը սխալ է, այդպիսի տեղեկություն ընդհանրապես չպիտի հասներ քաղաքացիներին։ Այդ բոլոր թերություններից ելնելով ազատ աշխարհում, ժողովրդավարական երկրներում ձևավորվեց 3-րդ տեսությունը, դա լիբերտարիան տեսությունն էր, որը ենթադրում էր, թե մարդիկ ինչ որ ուզում են, ինչի համար որ պատրաստ են փող վճարել, հենց այդպիսին էլ պիտի լինեն լրատվամիջոցները, այլ գործառույթներ, այլ առաքելություններ կամ բավարարել շուկայում եղած պահանջարկը նրանք չունեն։ Եվ եթե ասենք այդ պահանջարկը զուտ բամբասանքների վերաբերյալ է, չգիտեմ, սենսացիաների, ուրեմն դա է, ուրիշ բան չպիտի անեն, ուրիշ առաքելություն չպիտի ունենան լրատվամիջոցները, եւ այստեղ մենք հանդիպեցինք, կամ մարդկությունը իր պատմության մեջ հանդիպեց մեկ այլ խնդրի, որ ընդհանուր շահը, հանրային շահը այստեղ կարող էր կորչեր։ Եվ հասարակությունը դառնում էր անհաղորդ հանրային զարգացումներին, պետական զարգացումներին, քաղաքական զարգացումների նկատմամբ, եւ մանավանդ եթե բարեկեցիկ երկիրը կենտրոնանում էր այնպիսի հարցերի վրա, որոնք ապագայի համար, հեռանկարների համար շատ քիչ նշանակություն ունեն, եւ մասնակցայնությունը քաղաքացիների իրենց ապագա ճակատագրի որոշման առումով ինքը համարյա զրոյանում էր, եւ այստեղից դուրս եկավ 4-րդ տեսությունը, դա սոցիալական պատասխանատվության տեսությունն էր, այսինքն մամուլը բացի նրանից, որ պիտի շուկայական պահանջարկ ապահովի, նաեւ կրում է սոցիալական պատասխանատվություն, եւ անկախ նրանից դա իրեն փող բերում է, թե ոչ, այդ գործառույթը պետք է իրականացնի, եւ հենց այդ փուլում լրատվամիջոցների պատմության ձևավորվեց այնպիսի երևույթ, ինչպիսին հանրային լրատվամիջոցն է, որը սնվում է հանրային գումարներից, տարբեր ձևով կուտակված կամ ուղղակիորեն պետական բյուջեից, և ունի հստակ նպատակ ապահովել հնարավորինս լայն իրազեկումը քաղաքացիների և նրանց ձայնը հնարավորինս լայն տարածելու գործառույթը։ Դա այդ տեսությամբ կարծես թե պատմությունը ավարտվեց, հա, և ինչպես Ֆուկույաման ասում էր, պատմության վերջն է, արդեն ինչին մարդկությունը իր սոցիալական հասարակական զարգացման ընթացքում կարող էր հասնել, արդեն աշխարհը ասել է, որևէ նոր բան պատմության մեջ չի լինելու, բայց հայտնվեցին այնպիսի երևույթներ, որոնք այդ տեսության մեջ չէին մտնում, և դրանք առաջին հերթին տեխնոլոգիաների զարգացումն էր։
Եվ իհայտ եկավ միգուցե որպես 5-րդ տեսություն դա դեռ վաղ է անցալ, բայց այն ինչին զարկ էր տրվում տարբեր միջազգային նախաձեռնությունների շրջանակներում, այսինքն տեղեկատվական հասարակություն։ Միգուցե դա կարելի արդեն անցալ որպես 5-րդ տեսություն։ Դա ենթադրում է, որ լրատվամիջոցները այլևս որպես առանձին ինստիտուտ գոյություն չունեն եւ բոլոր քաղաքացիները մասնակից են դառնում տեղեկությունների տարածման։ Դա առաջին հերթին համացանցի եւ սոցիալական ցանցերի զարգացման միջոցով էր եւ սա փաստորեն այսօր դառնում է նոր մարտահրավեր, որտեղ մարդիկ, որոնք չունեն այն գիտելիքները, ըստ որոնց պիտի ընտրեն ճիշտ աղբյուրը, պիտի ունենան պատասխանատվություն իրենց տարածված տեղեկությունների համար, դառնում են ավելի ազդեցիկ։ Մարդիկ կամ մարդկանց մի խումբ դառնում են ավելի ազդեցիկ կամ կայացած լրատվամիջոցները։ Եվ դա այսօր այն խնդիրն է, որը բոլորին մտահոգում է, որտեղ եթե մենք վերադառնում ենք, ասենք, համավարակի թեմային, որից սկսել ենք մեր զրույցը, կարող է լինել մարդկանց մի խումբ, որը կարողանում է լայն լսարան ներառել իր աշխատանքում եւ տարածել այն նույն դավադրության տեսությունները, որոնք միայն բերում են համավարակի տարածմանը եւ մարդկանց համար լուրջ խնդիրների։ Եվ այստեղ իհարկե այսօր մարդկությունը մտածում է նրա մասին, ինչպես ապահովելով բոլորի իրավունքը ստանալ եւ տարածել տեղեկությունները, ամեն դեպքում ապահովել հանրային շահի պահպանումը։ Եվ երբ մենք խոսում ենք հանրային շահի մասին, ապա ամենաբարձրը նա է, որ միայն պետությունը կամ պետական կառույցները, պետական մեխանիզմները նրանք հանրային շահը ապահովել լրատվական տեղեկատվական դաշտում չեն կարող։ Օրենքը որպես գործիք, ինքը կոպիտ գործիք է, ինքը նրբություններ չի ենթադրում։ Եվ եթե մենք այսօր խոսում ենք տեղեկատվական հասարակության մասին, տեղեկատվական ոլորտում մարտահրավերների մասին, եթե խոսում ենք հանրային շահի մասին, ապա անհրաժեշտ են երևի ինչ-որ մեխանիզմներ, որոնք որպես ժառանգություն սոցիալական պատասխանատվության այդ ժամանակներից գալիս են եւ սկսում են աշխատել ամբողջ տեղեկատվական դաշտում։ Եվ այդպիսի մեխանիզմներ կարծես թե այսօր մարդկությունը տեսնում է տեղեկություն տարածողների, տեղեկություն արտադրողների ինքնակարգավորման մեջ, երբ նրանք պետք է ընկալեն հանրային շահը եւ այնպիսի կանոններ մշակեն իրենց աշխատանքի, որոնք նպաստում են այդ հանրային շահի բավարարմանը։ Դա չի նշանակում, որ բոլոր տեղեկություններ տարածող այդպիսին պիտի լինեն, բայց այն դաշտը, որը հիմնական դերակատարությունը ունի մարդկանց վարկագիծը կանոնակարգելու, կարգավորելու համար, գոնե այդ դաշտը պիտի այդպիսին լինի։ Եվ պատահական չէ, որ այդ ինքնակարգավորման մեխանիզմները, որոնք սկսել են աշխատել դեռ 20-րդ դարի սկզբում, երբ որ լրատվամիջոցները զգացին, որ այդ լիբերտարիան գործընթացներում նրանք կորցնում են վստահությունը, որտեղ եթե միայն բամբասանքի վրա է, ի վերջո դա հերկվում է, ստացվում է, որ կեղծ տեղեկություն է եղել, եւ մարդկանց վստահությունը լրատվամիջոցների նկատմամբ նվազում էր, նրանք որոշեցին, որ մենք պիտի երևի ինչ-որ կանոնների ենթարկենք, որոնք կնպաստեն հանրային շահի բավարարմանը եւ մեր նկատմամբ վստահության առաջացմանը։ Հիմա մեխանիզմերի որոնման շրջանում է գտնվում մարդկությունը, ինչպես այդ ինքնակարգավորման սկզբունքները տարածել նաև տեղեկատվական հասարակության բոլոր հարթակների վրա, այդ թվում նաև սոցիալական մեդիայի եւ այլն։ Եվ այստեղ է, կարծում եմ, այսօր խնդիրների լուծման հիմնական ճանապարհը։ Սրա հետ է կապված նաև
վերջերս, ասենք, մի երկու տասնյակ տարիներ ընդամենը առաջ եղած, եւս մեկ եզրույթ կապված լրատվամիջոցների աշխատանքի արդյունավետության հետ, դա մեդիագրագիտությունն է, որպիսի գրագետ լինեն ոչ միայն մարդիկ, որոնք որպես իրենց պրոֆեսիոնալ գործնեության ոլորտ ընտրել են ժուրնալիստիկան, բայց նաև այլ քաղաքացիները, քանի որ իրենք էլ են դառնում տեղեկությունների տարածման, փոխանակման, հանրային ձայնը հնչեցման խողովակ։ Եվ եթե այդ բոլոր ուղղություններով մի կողմից որպես կոշտ գործիք օրենսդրություն, մյուս կողմից պրոֆեսիոնալ համրության ինքնակարգավորում, երրորդ կողմից մեդիագրագիտություն, միայն այդ դեպքում, եթե այդ բոլորը որպես համալիր սկսի աշխատել, մենք կարող ենք խոսել նրա մասին, որ լրատվամիջոցների կարևորությունը մարդկանց կյանքում մեծ է լինելու։ Եվ լրատվամիջոցները ասելով, մենք այստեղ բավականին լայն հարթակ ենք պատկերացնում։ Դրանք ոչ միայն թերթերն են, հեռուստաընկերություններն են, դրանք նաև առանձին բլոգերներն են, դրանք սոցիալական ցանցերում առանձին խմբերն են։ Մի խոսքով, այդպիսի պահանջ է այսօր տեղեկատվական հասարակությունը որպես ֆենոմեն առաջացնում, և եթե դա ստացվի, եթե դա սկսի աշխատել, մենք կարող ենք խոսել նրա մասին, որ լրատվամիջոցները և ավելի լայն ամբողջ տեղեկատվական դաշտը ինքը կարևոր է դառնալու մարդկային հասարակության համար, և հնարավոր է տալու մի կողմից մարդկանց որոշել իրենց առօրյա կյանքում իրենք ինչ պիտի անեն, անձրևանոց հագնեն, թե թեթև հագնվեն, քանի որ եղանակը լավն է, և նաև ավելի լուրջ հարցերում, երբ որ գալիս է իշխանությունների ընտրության խնդիրը, երբ գալիս է գնահատելու իշխանության աշխատանքի արդյունավետությունը, եթե այդ համալիր խնդիրները կարողանա լուծել կամ լուծումները գտնել մարդկությունը, մենք կհասնենք այնտեղ, որ իրոք խոսքի ազատությունը, տեղեկատվական հոսքերի մեծացումը միայն դրական նշանակություն կունենան։ Եթե դա չի ստացվելու կամ մենք ունենանք ինչ-որ ժամանակաշրջան, երբ այստեղ լուրջ ճգնաժամ է առաջանում, ապա մարդկությանը բավականին ծանր օրեր են սպասում։ Եվ այդ առումով ես հույս ունեմ, որ և մեր գործընկերները, որոնք լրագրողական միջավայրում են, և պետությունները, և տարբեր հանրային կառույցները իրենց դերակատարությունը կունենան և կգտնեն ճիշտ լուծումներ։ Իրազեկ քաղաքացիների միավորում։